Արում Սամվել Կարապետյանի կալանավորումը այն բանից հետո, երբ կանգնեց հոգևորականների կողքին։ Ոչ, Սամվել Կարապետյանը շատ պատկառելի լավ մարդ էր, իրանք տենց բան պետքա չանեին։ Այսինքն համամիտ եք նրա հետ, որ մեր ժողովրդավար Փաշինյանի ասած ժողովրդավար երկրում հայրենասեր մարդկանց չեն սիրում։ Տենց հա դուրս գալիս։ Ասես չեն։ Իսկ ինչպես եք վերաբերվում Նիկոլ Փաշինյանի Թուրքիա եւ թուրքական մզկիթ մտնելու, նրանց ավանդույթները պահելու այդ գործընթացին տեղյակ եք։ Տեղյակ եմ, այդքան ինձ դուր չի եկել իր քայլերը։ Ինչ եք կարծում, Նիկոլ Փաշինյանը հայ առաքելական եկեղեցու հետևորդ է։ Գուցե։ Նա հայհոյում է, այսինքն պատվիրանները չի պահում, դրանից հետո սաղմոսները մեջ բերում, խոսում է եկեղեցականների կանոնակարգերի մասին, սրա հետ կապված ինչ կասեք։ Իր պահվածքը ինչպես կմեկնաբանեք։ Չեմ կարա ասեմ նորմալ, չեմ կարա պատասխանեմ այդ հարցին։ Ասում Ինքը իր մտքերով, ես ինչ իմանամ, ինքը ինչ է մտածում։ Ասում են, որ Նիկոլ Փաշինյանի մայրը ադրբեջանուհի է եղել, ինչ եք կարծում, միգուցե գեներն են։ Դժվար, չեմ կարծում տենց բան։ Բայց այս մասին Գորիսի հոգևորականներից էին բարձրաձայնել։ Չեմ կարծում տենց բան։ Եվ տեղյակ եք, որ Իրան-Իսրայել հակամարտության հետևանքով շատ Իրանի բնակիչներ են գալիս Հայաստան ու ասում են, որ այդ թվում կան ու կարող են լինել ադրբեջանցիներ։ Արդյոք սա իրենից վտանգ է ներկայացնում։ Հնարավոր է, տենց պատրվակով կան։ Իսկ ինչպես կարելի է վերահսկել այս գործընթացը։ Ասյուր ջան, ես չեմ կարա պատասխանեմ այդ ձեր հարցերին, ճիշտն ասած։ Քաղաքացի ինչ եք կարծում, եթե Իրանը թուլանա այս հակամարտությունում, արդյոք դա չի վտանգում Սյունիքի անվտանգությունը։ Կվտանգի, որտեվ իրանք ասում են 300 հոգի ադրբեջանցիներ պետքա գան տեղավորվեն, իսկ դա ճիշտ բան չի։ Միգուցե այս ամենը այդ քաղաքացիների միջոցով ադրբեջանցիներին Հայաստան բերելու ուզում է հենց Ալիևի այդ պահանջը բավարարել։ Ինձ թվում է, սաղ Ալիևի քայլերն է ինքը անում։ Իրանց կողմնակիցը ոնց որ լինի, հայերին չի պաշտպանում, տենց ենք հասկանում։ Ինչ կավելացնեք, այս պահին Հայաստանը ոնց է գնահատում։ Հայաստանի կարգավիճակը։ Շատ անհանգիստ ենք, սենց ապրել չի լինի։ Պետքա հանգիստ մարդ մնա, որ մտածի ինչ անի։ Իր քայլերը ոնց որ տանում է դեպի Ադրբեջան։ Ինչպես է գնահատում, էլի իր այդ վերջին քայլերը, եկեղեցու դեմ դուրս գալը, եկեղեցուն հայհոյելը, հոգևորականներին անպատվելը, ոնց եք դա մեկնաբանում։ Լավ չեմ մեկնաբանում, լավ բան չի անում ինքը եթե ժողովրդավար լիներ, ինքը ժողովրդի կողմը կլներ ու մեզ կպաշտպաներ, ոչ թե Ադրբեջանին կպաշտպաներ ու Թուրքիա կգնար էնել այս պահին։ Իմ կարծիքը դա է։